Kristallayın, hamovcur, patmakan ahpürits. Ուրեմն ոստիկանությունը իր գործողություններով բոլորիս համար արդեն պարզ է, որ չի ծառայում Հայաստանի Հանրապետությանը կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության ապահովմանը։ Մենք բոլորս տեսնում ենք, որ ոստիկանությունը ծառայում է մեկ մարդու, Նիկոլ Փաշինյանին, և ծառայում է այն մարդուն, ով ծախել է մեր հայրենիքը, ով ծախել է մեր հողերը, ով պատճառ է դարձել 5000-ից ավել մեր եղբայրների մահվան, և օր-օրին Նիկոլ Փաշինյանը և իր իշխանությունները ուրանում են այն թափած արյունը, որը մեր եղբայրներն են թափել հայրենիքի համար, մեր հողերի համար, Արցախի համար։ Ուրեմն ես մի քիչ ավելի հերվից կգամ, մեկնաբանելով այն ամեն ինչը, ինչը իշխանությունը փորձում է գեներացնել հասարակության մեջ, այն հասարակության մեջ, ով այդքան էլ չի տիրապետում բոլոր այն մանրուքներին, որը քաղաքականության մեջ գտնվող մարդիկ տիրապետում են։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը և իր թիմակիցները Facebook-ում, սոցիալական հարթակներում փորձում են թեզ գեներացնել կեղծ, ստորաբար, որ Ֆրանսիա հրապարակում գտնվող մարդիկ գումարի դիմաց են գալիս մասնակցելու այդ միջոցառումներին, անհնազանդության ակցիաներին, և ես թե ոստիկաներին, թե մեր քաղաքացիներին, և թե Նիկոլ Փաշինյանին և նրա թիմակիցներին պետք է բացատրեմ, ինչու մենք փողի համար չենք գալիս Ֆրանսիա հրապարակ մասնակցում ցույցերին և մեր անհնազանդությունը իրականացնում, որովհետև ոչ մի քաղաքացի, չգիտեմ էլ իրենք ինչ գումար են նշում, 8000, 20000, 200000 տարբեր թիվ է նշվում, ոչ ոք այդ գումարի դիմաց չի կարող գալ և օրինակի համար կանգնել, որպեսզի իր վրա կրակեմ, որ իր առողջությանը վնաս լինի կամ կյանքին ինչ-որ վտանգ սպառնա։ Ոչ ոք 8000 դրամի համար չի կանգնի փողոցում, որ իր վրա լուսաձայնային ինչ-որ նռնակ կրակեն, թուրք ոստիկաններ, դրանք հայ չեն, դրանք թուրք են, ես այդ ձև եմ անվանում, եթե պատասխանատվություն պետք է կրեմ, թող կրեմ, ես իմ ասածներից ետ չեմ կանգնում, ոչ ոք չի կարող 8000 դրամի համար գալ անձրևի տակ, կանգնել, թոքաբոր պնկնել և այդ 8000-ը վերցնել, գնալ տուն։ Պարզից էլ պարզ է, որ այդտեղ հավաքվող բոլոր մարդիկ հայրենասեր են, պայքարում են իրենց հայրենիքի համար և չեն կանգնելու այնքան ժամանակ, մինչև դավաճանը չհեռանա իր պաշտոնից, իր աթոռից, որովհետև հայրենիքի փրկությունը, փրկության միակ ճանապարհը, միակ ուղին է դա։ Ուրեմն խոսեմ մի քանի օր առաջ կառավարական ամառանոցի մոտ տեղի ունեցածից, ոստիկանների կիրառած ուժից, ուրեմն երբ մենք արդարացիորեն պահանջում ենք, որպեսի Դեմերճան փողոցը բացվի մեր համար, որովհետև մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք և մեր համար փակ փողոցներ կամ դռներ չի կարող լինել և չի լինելու, մենք պահանջեցինք, որպեսի բացեն Դեմերճան փողոցը, որպեսի այդտեղով քայլեր իրականացնենք, ոստիկանները վահաններով և մահակներով կանգնած էին, և երբ քաղաքացիները առաջացան, նրանք սկսեցին հարվածել մահակներով և վահաններով։ Ուրեմն մեր շարքերում կային ոստիկանության աշխատակիցներ, ովքեր քաղաքացիական համազգեստներով էին, և քարերով իրենց իսկ աշխատակիցներին հարվածեցին, և այդ ամեն ինչը տեղի ունեցավ։ Այսինքն, այո, միանշանակ ես ճանաչում եմ այդտեղ ոստիկանների, ովքեր ծառայում են, անձամբ գիտեմ, որ իրենք աշխատակիցներ են ոստիկանության, սա դրանքը տեղի ունեցավ և նրանք առաջացան և սկսեցին հարվածել մարդկանց, տեղի ունեցավ Բախում, և Բախումից հետո, երբ որ մարդիկ ետ չկանգնեցին են մտքից, որ մենք պետք է Դեմերճանով անցնենք, արդեն տեղի ունեցավ կրակոցը և տեղի ունեցավ ոչ միայն տուժեցին քաղաքացիներ, այլև տուժեցին հենց ոստիկանության աշխատակիցներ։ Նախ և առաջ ես պետք է նշեմ, որ իր քաղաքացու վրա կրակող ոստիկանը չի կարող լինել հայ, այդ մեկ։ Երկրորդ,
Նրանք կրակեցին ոստիկանների ուղղությամբ։ Սա ինչ է նշանակում Նիկոլ Փաշինյանի համար, բացառապես կապ չունի ոստիկան է դժում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է դժում, դիմադիր է դժում, թե ընդդիմադիր է դժում, Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում է իր աթոռը, Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում է իր թուրքամետ ծրագիրը, որը նա ամեն ինչի գնով փորձելու է հասցնել վերջակետին, Սյունիքի հանձնումը, բոլոր այն տարածքների հանձնումը, որը Ալիևը եւ Էրդողանը պահանջում են իրենից։ Մենք հիմա խայտառակ իրավիճակ ճակում ենք հայտնվել, այսպեսի բան երբեք չի եղել։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության բազմադարյա պատմության մեջ ամենաամոթալի ղեկավարն է, ղեկավարը, ով չի կարողանում ասի, որ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է կազմում, Արցախին մենք տեր ենք, պետքա պատերազմով, պետք չի պատերազմով, դիվանագիտորեն, ճկուն դիվանագիտություն վարելով, այսինքն Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական թիմը չեն կարողանում ասել, որ Արցախ Հայաստան, այսինքն այստեղ դավադրություն է տեղի ունեցել, այսինքն այստեղ վաճառք է տեղի ունեցել, այստեղ տեղի ունեցել մեր եղբայրների դիերի վաճառք, այստեղ տեղի ունեցել մեր եղբայրների արյան վաճառք, մեր հողերի վաճառք, Արցախի վաճառք, այս մարդիկ պետքա օր առաջ գնան, եւ ես ասում եմ ոստիկաններին, եմ ուղիղ դիմում, մեզ հարվածելով, քրեական գործեր հարուցելով, ԱԱՑ տանելով, ՀԿՑ տանելով, շինց ու գործեր կարելով չեն կարող վախացնել, պետքա 20 տարի ել կնստենք մեր հայրենիքի համար, պետքա թողան մեզ միանգամից բոլորին շարեն գնդակը արեն, մեկա մենք չենք փախնելու, մենք հասնելու ենք մեր նպատակին, մենք մեր երկիրը դավաճանի ձեռքից վերցնելու ենք, եւ ես պետքա նշեմ, որ այդ լուսա ձայնային նռնակը նետեցին ոստիկանները, եւ մայթին կանգնած էին ձախ կողմ ոստիկաններ, աջ կողմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր բողոքի ակցիան իրականացնում, քաղաքացիներից 16-17 տարեկան աղջիկ տուժեց, որին անձամբ ճանաչում եմ, մեջքը վնասվել է շատ լուրջ, բեկորներից մեջքի մեջ էլ մտել, տարիքով պապիկ կարում ոտքներ վնասվել, եւ մի շարք այլ քաղաքացիներ, որոնք այդ դավադրությունից առողջական վնաս էին գրել, մեր քաղաքացիները այդտեղից չփախան, առաջինը այդտեղից փախան այն ոստիկանները, ովքեր պարգևավճարներ են ստացել, որ մեզ ջարդեն եւ կասեցնեն այս շարժումը, սա ի՞նչ է նշանակում, որ ով որ փողի համար է գալիս այդտեղ, ինքը փախնելու է միշտ, կլինի ոստիկան, կլինի քաղաքացի, ես օրինակի վրա ասում եմ, այդ ոստիկանները պարգևավճար են ստացել եւ դուրս են եկել իրենց հայրենակիցների դեմ, եւ այդ նռնակի ընկնելուց հետո առաջինը փախան ոստիկանները, ոստիկանները փախան, որովհետև իրենք չգիտեն ինչի համար են փողոցում, իրենք փողոցում են միայն փողի համար, ճիշտ է, իմ խոսքը ոչ բոլոր ոստիկաններին է վերաբերվում, որովհետև ոստիկաններ կան, ովքեր իսկականից ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, պաշտպանում են ՀՀ քաղաքացու անվտանգությունը, բայց կոնկրետ այդտեղ գտնվող ոստիկանները, կոնկրետ մեր ակցիաների իրականացնելու ժամանակ բիրտ ուժ կիրառող ոստիկանները այդ ամենի չանում են միայն գումարի համար, իրանք ոչ ծառայում են Հայաստանի Հանրապետության պետական դրոշին, ոչ ծառայում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքը, անվտանգությունը ապահովելուն, իրանք ծառայում են Նիկոլ Փաշինյանին եւ գումարին, այդ մարդկանց մոտ ամեն ինչը գումարով է, որովհետև չի կարող մարդու համար թանկ լինել հայրենիքը, եւ նա գումարի համար գա եւ իր քաղաքացիներին ծեծի, ջարդի եւ փորձի ինչ որ բան ապացուցել մարդկանց, որ մենք ինչ որ սխալ ենք արել կամ մենք ինչ որ պետական շենք ենք փորձել գravel, նմանատիպ բան չկա, կառավարության երրորդ մասնաշենքի մոտ նույնպես մենք ասացինք, որ արդարացիորեն պահանջում ենք, որպեսի падգամավորները մուտք գործեն շենք, այն շենք, որ շենքում նստած են այն կառավարության անդամները, որոնց ընտրել են մեր падգամավորները, մուտք գործեն շենք եւ ինչ որ բան փոխանցեն, սակայն Նիկոլ Փաշինյանի հրահանգով ոստիկանները մեր առաջ փակում են, փակելուց հետո ինչ որ իրենց քաղաքացիական համազգեստով ոստիկաններ սադրում են եւ այնպես է ստացվում, որ այնպես են փորձում ձևակերպել, որ մենք ինչ որ սադրանքի ենք գնացել ոստիկանի ենք հարվածել, նմանատիպ բան չկա, մենք մեր ձեռքերը բարձրացրած վերև գոռում ենք առանց Թուրքի Հայաստան, գոռում ենք Նիկոլ Դավաճան, մեր պահանջն ենք ներկայացնում, ինչից հետո ոստիկանները բիրտ ուժ են կիրառում, բա մարդիկ ինչ պետք է անեն, եթե տեսնում են իր ընկերոջը, օրինակ ես ինչ պետք է անեմ, եթե տեսնում եմ իմ եղբորը, ոստիկանները հարցակվել են, ոտքով հարվածում են դեմքին, մեջքին, մահակով են հարվածում, ի՞նչ պետք է անենք, հասկացանք, որ չենք խփում, չպետք է մեր ընկերոջը պաշտպանենք, պաշտպանելուց դուրս է գալիս, մենք ոստիկանին հրել ենք 3-ից 7 տարվա քրեական գործ, ոստիկ այդպես չի լինում, սենց երկիր չեն ղեկավարում, մեզ երկիրը կործանը բրցել են։ Հաճախ
Ուրեմն նայեք, մենք ամեն անգամ նկատում ենք, որ ինչ-որ քաղաքացիական հագուստով անձինք գալիս են, մտնում են այն շենքի պատվալ կամ Ուրեմն չսափրված ոստիկաններ կան, ոստիկաններ կան ու վրական գողական բարքերին համապատասխան դաջվածքներ, ովքեր ոստիկանությունում ծառայություն մտնելուց ոստիկանը չի կարող նման դաջվածք ունենալ, թող իրենք իրենց էշի տեղ դնեն և մենք բոլորս հասկանում ենք, որ թե Խաչատուր Սուքյասյանի թիկնապահներն են մեզ ծեծում ջարդում, թե այլ օլիգարխների թիկնապահներ և ինչ ա սա նշանակում, սա նշանակում ա, որ իրենց հայրենիքը իրենց փողն ա, իրենց բիզնեսն ա և իրենք գիտակցում են, որ իշխանությունը փոխվելուց հետո, իրենց հրաժարականից հետո, իրենք բոլորը հայրենիքը ծախելու համար օրենքի առաջ պատասխան են տալու, դրա համար իրենք փորձում են արդեն իսկ արյունով այս շարժումը խեղդեն, սակայն դա նրանց մոտ չի ստացվելու։ Այդտեղ գտնվող քաղաքացիներից ոչ մեկ չփախավ, երբ որ արյուն եղավ, երբ որ դրանից մի քանի օր առաջ իմ քթին էին հարվածել, թե հաջորդ օրը, թե հենց այդ օրը, երբ որ միևնույն է, մեր պահանջը մենք մեր պահանջի տերը եղանք և շարունակեցինք մեր քայլերթը, գնացինք Ֆրանսիայի հրապարակ, այդ օրը երեկոյան ավելի շատ մարդ էր հավաքվել և մարդիկ միջև լուսադեմ այդտեղ մնացին, այսինքն ինչ ա սա նշանակում, սա նշանակում ա, որ այն մարդիկ, ովքեր հայրենիքի համար են պայքարում, ովքեր հայրենասեր են, ոչ Խաչատուր Սուքյասյանի թիկնապահներից են վախենում, ոչ նռնակներից են վախենում, ոչ էլ Նիկոլ Փաշինյանից են վախենում, այդ մարդիկ վախենում են հայրենիքը կորցնելուց ու այնքան ժամանակ այդտեղից չեն գնալու, այդ ակցիաները չի դադարելու, մինչև Նիկոլ Փաշինյանը հրաժարական չտա։ Մեր պահանջը մեկն է և վերջնական։ Միանշանակ տեղյա ունենալու ու տեղյա ունենալու մեր պահանջով և Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիների դրած պահանջով, որ Նիկոլ Փաշինյանը պետքա գնա, եթե այդ հրապարակում գտնվող մարդիկ այդտեղ չգան, միանշանակ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը կերկարի, սակայն այդ մարդկանց հետ շփվելով, յուրաքանչյուրի հետ իրենց աչքերում, իրենց խոսալուց, իրենց սրտում տեսնում ես ինչ ոգի կա, ինչ սեր կա դեպի հայրենիք և հասկանում ես, որ եթե առաջնորդել չլինի, այդ մարդիկը տեղից չեն գնալու տուն, այդ մարդիկ ամեն մեկի իր անձնական պայքարն ա տանելու, մինչև փրկի իր հայրենիքը յուրովի և սրանից առաջ իմ ընկերն էլ նշեց, կան մարդիկ, կան ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի նախկին կուսակցականներ, ովքեր տարբեր ժամանակներում աջակցել են Նիկոլ Փաշինյանին, հիմա իբրև թե ընդդիմախոս են, իրենց Facebook-յան էջերում գրում են, որ թե ընդդիմությունը, թե իշխանությունը սխալ են վարվում, այս մեկը սենց պետք անի, այն մեկը սենց պետք անի, ես ուզում եմ այդ մարդկանց հորդորել, որ իրենց երեսը նույնպես պատրված է, իրենք նույնպես ծառայում են Նիկոլ Փաշինյանին և փորձում են մարդկանց շեղել պայքարի ուղուց, իբրև թե իրենք էլ են ընդդիմախոս, տնից նստած խոսելը ամենահեշտն ա, Նիկոլ Փաշինյանին դեմ եք, դուրս եկեք փողոց, դուրս չեք գալիս փողոց, ուղիղ Նիկոլ Փաշ, գնացեք այսենց նստեք, ինչ որ հարցազրույցի խոսեք ուղիղ Նիկոլ Փաշինյանի դեմ, հորդորեք ձեր աջակիցներին, թող չեն ուզում փողոց փակեն, չեն ուզում նստացույց անեն, թող դուրս գան ինչ որ միտեղ բողոքի ակցիա իրականացնեն, մնացածը անիմաստ խոսակցություններ են, մնացածը Նիկոլ Փաշինյանի իշխանության ջրաղացին ջուր լցնել է, մնացածը հայրենիք ծախել է, այո, մնացածը Նիկոլ են, որովհետև միայն Նիկոլը կարա հայրենիքը վաճառված վիճակում, վիրավոր վիճակում գնա Ֆրանսիայի հրապարակում գինի խմի, իհարկե այդ չի վերաբերվում, կներեք, Ֆրանսիայի հրապարակից միջև մի քիչ վերև Սարյանի փողոցի վրա, այն մարդիկ, ովքեր մասնակցում են մեր շարժմանը, բայց գնացել են մի բաժակ գինի են խմել, այդ մարդկանց մասին չի խոսքը, այն մարդկանց մասինը, ովքեր իրենց անհոգ կյանքով են ապրում, ես ինձ ճիշտ չհասկացա, ասում եմ նաև մեր ուրեմն նայեք, երբ որ մենք քննադատեցինք Սարյանի փողոցում գինի խմողներին, մարդիկ կային, ովքեր քիչ թվով, ովքեր մեր ցույցերին մասնակցում են, պայքարում են հայրենիքի համար, սակայն այդտեղ մի բաժակ գինի են խմել, ես ասում եմ, այդ մարդկանց մասին չի խոսքը, այն մարդկանց մասին ա խոսքը, ովքեր ասում են, որ իրենք անհոգ են, էլիտան այդտեղ է, գինի խմելով են հայրենիք փրկում, ուրախանում են, միանշանակ կազմակերպողներ ներկաները իրականում
ապրում են բոլորովին միշտ Հայաստանում կամ բոլորովին միշտ մեծ մասը բոլորովին միշտ Հայաստանը տվել Դե մենք տեսանք նաև Նիկոլ Փաշինյանը 3 հանգստից օգտվելով դիմադրության շարժման մի քանի 100 թիկնապահներով գնացել էր եւ նույնիսկ նրա այդ հայրը չէին էլ նկարվում։ Ճիշտ ատեղ իր աջակիցներն են հիմնականում, սակայն իր հետ նկարվում են օտար երկրացիները եւ գրում են ՀՀ վարչապետի հետ լուսանկար։ Ու երբ որ ինչ որ իրանց այդ падգամավորներից մեկը գրել էր այստեղ հերթ է վարչապետը 1 ժամում 1 մետր է առաջ գնում, վարչապետը միշտ էլ 1 ժամում 2 ժամ ամա 1 մետր առաջ գնալու, որովհետև մենք իրա դիմաց այնքան եք կանգնած լինելու, որ ինքը վարչապետ չլինի։ Ինքը դրա համար է 1 ժամում 1 մետր առաջ գնում։ Ուրիշ ոչ մի իրավիճակում ինքը չի կարա 1 մետր կանգնի ու իրա համախոհները գնան իրա նկարում, որովհետև այս երկրում մարդիկ պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Եվ ես մի բան էլ կխնդրեմ ավելացնեմ այս թեմայից կոնկրետ դուրս, Արմեն Գրիգորյանի կալանավորման հետ կապված, ես ճիշտ է անկեղծ իմ կարծիքը ասեմ, ես բացառապես չեմ սիրում մեր հայրենակիցներին վիրավորել, ինչքան էլ նրանք այլ գաղափարներ ունեն, չէ, ես հեսա ասեմ, ես չեմ սիրում վիրավորել, ես թեկուզ եթե դա ճշմարտությունն է, սակայն նրանք կվիրավորեն, ես այդպես չեմ ասի, բայց պետք է ես մի բան ասեմ հիմա, երբ որ Նիկոլ Փաշինյանը 2008 թվականի մարտի 1-ին Մատենադարանի մոտ ստորաբար ասում էր, որ պետք է վերջ տանք Երևանում ապրող թուրք Ղարաբաղցիներին, պետք է թուրք Ղարաբաղցիներից ազատվենք, ազատագրենք մեր քաղաքը, եթե համեմատում ենք, եթե Արմեն Գրիգորյանը ինչ որ Շիրակի մարզից որոշակի մարդկանց մասին ինչ որ բան է ասել, ուրա Նիկոլ Փաշինյանը խի նստած չէ արտահայտության համար, հենց հիմա Նիկոլ Փաշինյանը իր արած արտահայտության համար երբեք պատիժ չի կրել, բայց Արմեն Գրիգորյանը կրում, այնտեղ մի հատ համասեռամոլ կա, որ արցախցիների դեմ ինչ որ միշտ թեզեր է բանանում, գեներացնում, որ Բայրաքթարը մտնի Արցախսու ծոցը, տունը, ուրա, ինչի այդ վիժվածքին չեն պատասխանատվության ենթարկել, ինչ են Արմեն Գրիգորյանին ենթարկել պատասխանատվության, այնտեղ տարիքով մարդիկ կան, անունները չեմ էլ հիշում, Նիկոլ Փաշինյանից 2 կոպեկ փող են վերցնում ու մինչ ասես ասում են ստորի նման, այո, ու Արմեն Գրիգորյանի արած արտահայտության մասին ես չեմ խոսում, բայց եթե մարդուն ինչ որ պատասխանատվության ես ենթարկում, պետք է ենթարկես բոլոր այն մարդկանց, ովքեր այդ օրենքը խախտում են, չնայած Արմեն Գրիգորյանը օրենք չի խախտել, ես իմ կարծիքն եմ ասում, սակայն Նիկոլ Փաշինյանը բառացի ատելության խոսք է ասել եւ Նայեք, բացի ճշտամին լինելուց, ուրեմն երբ որ Հոռոմի խաչմերուկում մեր դիմացը կտրեցին, ինչ որ մի կին եկավ, ասես Նիկոլ Փաշինյանը պետքա բոլոր հայերի հախից գա, ինքը ինչա, ինքը թուրք է, ուզում ալնի գյումրեցի, ուզում ալնի ես երևանցի եմ, ուզում ալնի երևանցի, ուզում ալնի արցախցի, ով որ ասում է Նիկոլը պետքա հայերի հախից գա, թուրքերը լավ են անում, այ այս դրոշը Արցախի ու Հայաստանի, վերցնում ճղում գցում է ցեխի մեջ, ինքի իմ համար թուրքա, չի կարա հայելնի, ես կարամ դրա համար պատասխանատվություն կրեմ 100 ամյակներով, բայց այդ մարդը մնալուա թուրք, դրանից բան չի փոխվելու, որ մեծ ձերբակալ են։ Ես մի բան էլ ասեմ, շարունակեմ այդ 2008 թվականի մարտի 1-ի արած արտահայտությունից գնամ առաջ, ուրեմն մենք 40 օրից ավելա փողոց ենք փակում, շենքեր ենք շրջափակում, մեր արդարացի պահանջներ ենք ներկայացնում մարդկանց, այդ ընթացքում ոչ կոկտել մոլտովը հանգե, որ ինչ որ մի ոստիկանի գլխին, ոչ ինչ որ խանութ ենք թալանե, ոչ ինչ որ ավտոյի հայելի ենք ջարդե, ոչ ինչ որ ոստիկան մենակ ոստիկանը ընկնում է, ուրեմն ես ասեմ, այս մարդիկ այնքան հայրենասեր են, այնքան իրանց հայրենիքը գնահատող են, այնքան ոստիկան հարգող են, որ այդ լարված իրավիճակում դե էմոցիաներ են, չէ, ցանկացածի մեջ, օրինակ մեկը հարվածել են իմ քթին ու դրանից 10 րոպե հետո ինչ որ մի հատ ոստիկան կարմիր բերետավոր ընկնում է շրջափակման մեջ, մարդկանց մեջ, 30-40 հոգու մեջ, ոչ մեկ իրան չի հարվածում, ասում ենք գնա եղբայր քո ոստիկանների մոտ, գնա ծառայությունդ կատարի, ոչ մեկ չի հարվածում, ոչ գլխին, ոչ փորին, ոչ մեջքին, չեն գծում գետնի սպանում, որովհետև մենք հայ ենք, այդ ոստիկանն էլ է մեր համար հայ, իրանք պետքա գիտակցեն, որ 300 000 դրամ, 400 1000 դրամ թե 1 միլիոն դրամ պարգևավճար ստանալով իրանք իրանց ահունը չեն կարանալու, հետո մաքրեն, որ ինձ կամ իմ ընկերներին գցում են գետնին ու կոպիտ ասած մեզ տշում են, մենք հայրենիքի համար ենք պայքարում, իրանք փողի, իրանք այդ ամեն ինչը անում են, որ վաղը կամ մյուս օրը իրանց ղեկավարը իրանց մի 500 000 դրամ ավել տա պարգևավճար ու ասի ապրեք տղեկ ջան, լավ ծեծում եք ձեր հայրենակիցներին, էսի աթորի պայքարա, էսի սրփա պղծությունա, չի կարելի սենց բանանել, ու եթե մեզ են աթորի պայքար անողները ասում, անվանում մեզ
ոչ մեկի սաթոր պետք չի, մեզ մեր հայրենիքն է պետք։ Թող Նիկոլ Փաշինյանը գնա երկրի ղեկավարի պաշտոնից, ամեն մեկս գնանք մեր գործով զբաղվենք։ Այդ աթորը թող մի հատ հայրենի ասել մարդ ղեկավարի, ոչ էլ անուն եմ նշելու, որ ասեն աթորի պայքարը, այս մի նախագահին աջակցում, այն մի կամ ինչ որ մի հատ այլ ուժի։ Չէ, դավաճանը պետք է երկրի ղեկավար չլինի, որովհետև մեր երկիրը կործանվում է։ Ես 30 տարեկան տղա եմ և չեմ ուզում իմ երեխան ապրի թուրքերի հետ, չեմ ուզում ապրի թուրքի հոգեբանությամբ, չեմ ուզում ապրի լուսնի ու աստղի դրոշի տակ։ Մեր դրոշը եռագույնն է ու չի լինելու այն բանը, որը Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով գեներացրել է, ծրագրել է ու պլանավորած տանում է առաջ։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Իմ կարճ կոչը թե այսօր, թե մնացած բոլոր օրերը, միջև Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, ես խնդրում եմ, հորդորում եմ, պարտադրում եմ մեր հայրենակիցներին, ում մեջ մնացել է 2-3% գոնե հայրենասիրություն, դուրս գան փողոց, կանգնեն Ֆրանսիայի հրապարակում կանգնած մարդկանց կողքին, իրենց բողոքի պահանջը ներկայացնեն մեզ հետ միասին, իսկ այն մարդիկ, ովքեր այդտեղ գտնվող մարդկանց չեն ընդունում, թող գնան քաղաքի տարբեր հատվածներից, այդ ժամերից, այլ ժամերի, իրենց բողոքի ակցիան իրականացնեն, հավաքվեն, Նիկոլ Փաշինյանին դեմ լինեն։ Դա միանշանակ այդպես է, ես ասում եմ, ուրեմն այն այդ մարդիկ այդտեղ շփվում ենք բոլորս էլ իրանց հետ։ Ես նույնպես շնորհակալ եմ։